Կատարված աշխատանքը միանշանակ կան նաև բացահայտած նորավոր մեթոդներ, ինչ խոսք, բայց ես կարծում եմ նաև դեռ որոշակի բացեր։ Հիմա դրանց էլ կանադառնամ հարցերով։ Առաջին հարցը վերաբերում է հետևյալին։ Դուք ասացիք, որ ռազմավարական առաջնորդությունը խնդրահարույց է, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ նախապես դրված նպատակները, դրված եւ չիրականացված նպատակները, արդեն դա պարզել ենք, բավարար չէին եւ համարժեք չէին իրավիճակին, զարգացմանը կամ այն խնդիրներին, որոնք առկա են։ Այսինքն ռազմավարությունը ինքնին թեր էր։ Սա մեկ, ես այդպես եմ հասկացել, եւ սրա շարունակությունը չկար ձեր աշխատության մեջ, արդյոք կառավարման առաջնորդությունը, ոլորտի կառավարման առաջնորդությունը, լավ ենք հասկանում ինչի մասին է, արդյոք սա բավարար էր կամ հետագա շարունակության տեսանկյունից այդ կառավարումը, որ մենք ունեցել ենք այդ տևական շրջան, որ բերել է այս վիճակին, արդյոք շարունակության տեսանկյունից նաև դա այսպես չի հանգեցնելու ավելի խորքային խնդիրների և կարող է այդպիսի կառավարումը լուծել այդ խնդիրները։ Հիմա սրանից բխող քաղաքական հարցը նախարարին եմ ուղում, հետո ինքը կպատասխանի, արդյոք դուք հրաժարական եք տալու, թե շարունակելու եք ոլորտի համապարփակ ձախողումը։ Հա, մյուս հարցը, պարոն Ջանջուղազյան, կոնկրետ ձեր աշխեքնությանն է վերաբերում, այսինքն դուք խնդիրը դիտարկել եք ոնց որ ավելի լոկալ, ոչ համակարգային, որովհետև նախարարությունը մանավանդ բյուջետավորման եւ ընթացիկ վերահսկողության, դա անկախ մարմին չի, կառավարության կազմում է։ Ես չգտա պատասխան, եթե կա կասեք, այսինքն բյուջետավորման անարդյունավետությունը, որ դուք գնահատում եք եւ առաջարկը ձեր, որ հնչեցնում եք որպես նաև նախկին ֆինանսների նախարար, վստահ եմ գիտեք, որ դա միայն նախարարության, այս նախարարության գործառույթը չի, վերջով այդ բյուջեի նախագիծը, որ մշակվել է, քննարկվել է կառավարությունում, դրական եզրակացությունը տվել կառավարությունը, այդ թվում ձեր նախկին ղեկավարած ֆինանսների նախարարությունը։ Բայց ո՞նց է եղել, որ խնդրահարույց նախապես, խնդրահարույց եւ բյուջետավորման միասնական ծրագրավորման գաղափարին սկզբունքներին չհամապատասխանող փաստաթուղթը հաստատվել, հիմա էլ ասում ենք, բա ինչ է դա խնդիր։ Ընթացիկ վերահսկողությանը չանրադարձակ, տեսեք, այդ մի օրում չէ, այդ 10, հետո 24 միջոցառումը, որ չի կատարվել, այդ մարդիկ հո թաքուն չէին աշխատում, կամ հո գաղտնի գործակալություն չի, ի վերջո վերահսկողական մեխանիզմներ կան, չէ՞, պետական կառավարման համակարգում, բա ինչի՞ մի հատ գնահատական չեք տալիս, այդ համակարգերը արդյունավետ աշխատել են, այդ ինչ ենք թողում դանակը ասնի ոսկորին, հետո էլ ասում ենք, վայ, տեսեք, 10-ից 10-ը չի կատարվել, 24-ից 24-ը չի կատարվել, բա այդ ամիսներ շարունակ, բա մեկը չկար գնար ասեր, եղբայր, ես ինչի՞ չի կատարվում, լեկեք մատ ընթացիկ հասկանանք, կարողա հանգարց բանկա, օբյեկտիվա, սուբյեկտիվա, չթողենք տոտալ ձախողվի, հետո գանք սենց կոտրած տաշտակի առջև նստենք, ասենք, վայ, եկեք տենանք ով է մեղավոր, դրա վրա բարդենք, վերջացնենք։ Այսքանը։ Շնորհակալ եմ։ Ռազմավարության թերի լինելու վերաբերյալ կարծում եմ այն արձանագրումը, որ համապարփակ միջոցառումները ներառված չեն ռազմավարության մեջ, տեղեկատվությունը բավարար է։ Ձեր հարցը դրա հետ կապված, որ ասում եք ռազմավարությունը, եթե թերի է, ի սկզբանե հայտնի էր, որ այն չի կատարվելու, ի սկզբանե հաշվեքնություն չէր իրականացվել, ռազմավարությունը իր ձևակերպած նպատակներով դժվար է գնահատել որպես թերի, ես նորից ուզում եմ երեք հիմնական հարցի անդրադառնալ, որոնք ձևակերպված են ռազմավարության առջև որպես նպատակ, և մեր ընկալմամբ կարծեք, թե դա բավարար չափով սպառիչ է, այստեղ այս բանի մեջ դա կարծեմ կար, ես հիմա ռազմավարության նպատակն է, այս երեք նպատակները բավականին ակտուալ են նաև այսօր, այսինքն որևէ այստեղ բան չկա, որ մենք հիմա դրա համար կարող ենք արձանագրել, որ
այլևս սա ակտուալ չեն կամ դրա այդ ուղղությամբ միջոցառումներ իրականացնելու անհրաժեշտություն չկա։ Առաջնորդության հետ կապված նույնպես մեր արձանագրումը դուք տեսաք, մենք խնդիր ենք տեսնում այն առումով, որ կա կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքով սահմանված պետական մարմին տվյալ բնագավառում քաղաքականություն մշակելու և իրականացնելու համար սահմանված որպես պատասխանատու, բայց կան գործող մեխանիզմներ, որոնք այդ պատասխանատվությունը լիարժեք իրացնելու տեսակետից խնդրահարույց են։ Մենք խնդիրը լոկալ ենք դիտարկել բյուջետային անարդյունավետության առումով, թե ոչ, մենք խնդիրը դիտարկել ենք այնպես, ինչպես այն կա, անկախ նրանից, թե ես նախկինում ինչով եմ զբաղված եղել, այսօր կա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն, որի համար մինչև այս տարին, այդ հետզգողության մեջ ի դեպ դրան անդրադարձ կար, որ այդ անվանմամբ ծրագիր ձևակերպված է պետական բյուջեում, չկար մեկ ծրագիր, որի տակ միջոցառումները բոլոր, այսպես ասեմ, բոլոր միջոցառումները համախմբված լինեին։ Եթե մենք բյուջեի ծրագրային մասին հատկապես շարունակենք մոտենալ ոչ թե բովանդակային առումով, այլ հաճախ անվանական առումով, այդ ռիսկը միշտ կա և բոլոր ուղություններով կա, որտև ծրագրի ձևակերպումը ճշգրիտ մաթեմատիկական բանաձևերի համադրում չի ենթադրում։ Ծրագրի ձևակերպմանը մասնակցում են պետական կառավարման մարմինները, ինչպես դուք նշեցիք, նաև ֆինանսների նախարարությունը և ոչ միայն ֆինանսների, որտև տվյալ դեպքում ֆինանսների նախարարությունը չունի որևէ դերակատարում տվյալ ծրագրի ձևակերպման հարցում, մյուս այլ մարմիններ ունեն միջոցառումներ, որոնք այլ հավասար պայմաններում կարող են լինել այս ռազմավարության բաղկացուցիչ մաս։ Եվ այդ ծրագրային բյուջետավորման համատեքստում ենթադրվում է, որ բոլորը պետք է ունենան իրենց մասնակցությունը, կներեք, բայց այդ թվում նաև ազգային ժողովը այն փուլերում, երբ որ ծրագրային ձևաչափով ծրագրերը ներկայացում են ազգային ժողովի քննարկմանը, և այդտեղ պետք է նաև ձևավորվի այդ պահանջարկը, որպեսզի ծրագրի տակ իսկապես արտացոլված լինեն բոլոր այն միջոցառումները, որոնք իրենց բովանդակությամբ վերաբերում են այդ ծրագրին։ Սա այն արձանագրումն է, որը մենք ունեցել ենք տվյալ դեպքում, որ այդպես չի իրավիճակը։ Ընթացիկ վերահսկողության հետ կապված մենք բնականաբար որևէ անելիք չունենք, նկատում եմ հաշվեքնիչ պալատը, բայց հենց ռազմավարության ամբողջ տրամաբանությունն այն է, որ մենք էլ առաջարկում ենք այն վերանայել այդ ուղղությամբ, որպեսզի հստակեցվեն կատարողները և այդ կատարման աստիճանի նկատմամբ ընթացակարգերը հսկողական կիրառելի լինեն ժամանակի իրական ռեժիմում, այսինքն ոչ թե դրանք հետ հսկողություն, ինչպես ընդունված ասել լինեն, այլ լինեն ընթացիկ հաշվետվական մեխանիզմներով և այլ եղանակներով առաջընթացի վերաբերյալ դատողություն անելու հնարավորություն տվող։ Շնորհակալություն։